ակնկալում եք եւ ինչպես են այսպես 15 րոպեում հասկացել, որ կյանքի վտանգ են սպառնում։ Եվ որևէ ներարկում ստացել է թեկուս, ասենք, մատիլարիններ, որպեսզի սնունդ լրացնի։ Ժամը 13:00-ի դրությամբ Նարեկ Սամսոնյանի ինքնազգացողությունը վատացել է, ասեմ, որ դեռ նախորդ օրը գիշերվանից է ինքնազգացողությունը վատացած եղել, բայց ժամը 1-ի դրությամբ ավելի շատ է վատացել եւ բուժակի կողմից հերթական չափումների ընթացքում պուլսի արձանագրվել է պուլսի շատ բարձր մակարդակ, ցածր ճնշում եւ մի քանի այլ ազդանշաններ կրծքահավանդակի շրջանում շնջարգելության եւ ցավերի զգացողություն, որը ենթադրում է նախաինֆարկտային շրջանի վիճակ։ Եվ բուժակները ահազանգել են շտապօգնությունը եկել է 1.5 ժամ անց, իսկ որոնք արձանագրել են, որ ամեն դեպքում հիվանդանոց տեղափոխելու անհրաժեշտություն կա, Նարեկ Սամսոնյանին տեղափոխել են հիվանդանոց ժամը 13:00-ին, այսինքն վատ զգալուց հետո մի քանի ժամ անց, եւ այնտեղ իրականացրել են EKG, վերցրել են համապատասխան նախաինֆարկտային վիճակը բացառող անալիզը, տրոպոնին կոչվողը, եւ Փառք Աստծո անալիզները ցույց են տվել, որ այդպիսի վտանգ տվյալ պահի դրությամբ չկա։ Այսինքն նախաինֆարկտային վիճակ չի եղել։ Նախաինֆարկտային վիճակի նախանշաններ եղել են, բայց կենսանմուշը բացառել է նախաինֆարկտային վիճակի հավանականությունը այդ պահի դրությամբ։ Իսկ ինչ վիրահատության կարիք ունի։ Ոչ, որևէ ներարկում չի եղել, միայն վերցվել է նմուշառում համապատասխան ստուգումը իրականացնելու համար։ Ինչ վիրահատության կարիք ունի։ Վիրահատական միջամտության մանրամասների բացահայտել չեմ կարող, քանի որ դա բժշկական գաղտնիք է իրանից ենթադրում։ Մենք պաշտպաններս թույլատրելիության սահմաններում խոսում ենք դրա մասին, ավել բան ասել չեմ կարող, կարող եմ միայն ասել, որ համապատասխան բուժում իրականացնող բժիշկը ցուցել է շտապ վիրահատական միջամտություն եւ հայտարարել է քրեակատարողական հիմնարկում եւ համապատասխան ՊՕԱԿ-ի աշխատակիցների համար, որ եթե այս մարդը լիներ գար հիվանդանոց եւ լիներ բուժ հաստատությունում, ես իրեն անհապաղ պարկեցնելու եմ եւ անհապաղ օր առաջ իրականացնեի այդ վիրահատությունը։ Այդ դեպքում ինչու են հետ տարել, կներեք, հիմա ինչու են հետ տարել, եթե շտապ վիրահատության կարիք ունի։ Փաստաթղթաշրջանառություն է իրականացվում, որպեսզի ուղեգրեն համապատասխան բժշկական հաստատություն, դրա մասին մենք մեր ասուլիսի ընթացքում խոսել ենք եւ մեր խնդիրը հենց դրանում է կայանում, որ իրենք ասում են, որ փաստաթղթաշրջանառության ավարտը կկատարվի 10 օրվա ընթացքում։ Բայց մենք 10 օր ժամանակ չունենք։ Մենք 10 օր ժամանակ չունենք, որովհետև գործ ունենք 11 օր հացադուլ արած անձի յուծված օրգանիզմի հետ, շտապ վիրահատական միջամտության անհրաժեշտության հետ եւ այդ երկու հանգամանքներ իրար հետ գումարված մարդու 1 օրվա կյանքը դառնում է գումարած 5 օր վտանգավոր, այսպես ասած, իրավիճակ, հա, եթե սովորական պայմաններում նորմալ սնվող, նորմալ անկողնում քնող, պատժախցում չգտնվող մարդը գուցե կարողանար սպասել 10 օր, այս դեպքում մենք այդ 10 օրը չենք կարող սպասել, որտեղ ամեն հաջորդ պահին կարող է ավելի վատ իրավիճակ տեղի ունենալ։ Մենք MIP-ից ընդունելություն չենք պահանջել, եթե իրենք իջնեին, լսեին մեր պահանջները, հրավիրեին, գուցե մենք բարձրանենք եւ մենք անձամբ ներկայացնենք մեր խնդիրները իրենց։ Ինչի մասին վստահ եմ, որ տեղյակ են, որովհետեւ 2 ամիս է սրա մասին ամեն օր մենք գոռում ենք, ել չհաշված վերջին 2-3 օրերի ընթացքում հրատապ ասուլիսներով, մեր լրագրող գործընկերների լուսաբանումների միջոցով անհնար է, որ իրենք դեպքի մասին տեղյակ չլինեն։ Մանավանդ, որ նաև մենք միջազգային կառույցների մեզ տրված պատասխաններից ենք իմանում, որ մարդու իրավունքների պաշտպանի հետ իրենք կապի մեջ են կոնկրետ այս գործով։ Ընդունելություն մենք չենք ուզել, բայց պատրաստ կլինեինք իրենց համապատասխան հանգամանքները ներկայացնել, եթե իրենք բարեհաճեին, լսեին մեզ եւ մեր ակցիան չխոչընդոտեին։ Պաշտպանվածություն կա։ Ինչու է լռում MIP-ը ձեր կարծիքով։ Որը ընտրել է հենց այս MIP-ին։ Կարծում եմ հիմա գնահատականները այնքան ակնհայտ են, այնքան աղաղակող են, որ անգամ որևէ գնահատական տալու յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարող է իր մեջ համապատասխան հետևությունները անել։ Այդքան աղաղակող են MIP-ի լռության հանգամանքները։ MIP-ի լռությունը պարզապես այնպես չի, որ այսպես փողոցով անցնող հասարակ քաղաքացի է կարող է տեսնել այստեղ ինչ է կատարվում եւ չարձագանքել։ Դա դիրքորոշման մոտեցման հարց չէ, դա MIP-ի սահմանադրական մանդատի շրջանակներում է, իր գործառույթն է, իր լիազորությունն է այս դեպքին արձագանքել եւ համապատասխան քայլեր իրականացնելը։ Եվ լռությունը այնքան աղաղակող է, որ դա դառնում է հանցակցություն։
դա դառնում է հանցակցություն եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իր մեջ կարող է համապատասխան գնահատականը տալ այս լռության առնչությամբ։ Բայց դուք ընդունելություն պահանջեիք եւ ընդունել։ Տեսեք, 11 օր շարունակ, երբ հացադուլի մեջ գտնվող անձի վերաբերյալ հրատապ բժշկական միջամտության անհրաժեշտության մասին մեր գոռոցների վերաբերյալ որևէ տող չի գրվում, մենք չենք կարող ակնկալել պահանջել որևէ քայլ այս կառույցից։ Իրենք եթե ուզում են, կարող են նախաձեռնել։ Մենք պատրաստ ենք բոլոր փաստաթղթերը տրամադրել, բոլոր մանրամասները տրամադրել դեպքի մասին։ Մենք եկել ենք այստեղ արձանագրումներ անելու, չենք եկել որևէ բան պահանջելու, որ սա ֆիքսվի որպես պատմություն, որ սա դառնա արձանագրում, փաստ, թե ինչպես է Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը 11 օր շարունակ լռում Հայաստանում աղաղակող ապօրինի խայտառակության եւ մարդու առողջության եւ կյանքի սպառնացող վտանգի հանգամանքների մասին։ Երեք վայր նրան տեսակցել եք, չնայած նա արդեն ուղերձել է, սակայն ձեր միջոցով ինչ ասաց, ինչ ասաց, ինչ փոխանցեց, Դե մենք շատ անհանգիստ էինք 3 ամբողջ օրը, քանի որ առողջական վիճակը կտրուկ վատացել էր, ամբողջ օրը անհանգիստ ենք եղել եւ գիշերը տեսակցեցի, որպեսզի հասկանամ ինչ հանգամանքներում կարող եմ տեսնել Նարեկ Սամսոնյանին։ Օրգանիզմը բավականաչափ հյուծվել է, 11 օր հացադուլ անել է եւ որևէ սնունդ չընդունելը խաղու պարզ չի հարգելի գործընկերներ։ Մարդիկան ուղղակի 4-5 օր հացադուլից հետո դադարեցնում են, քանի որ չեն դիմանում։ Դա ոչ միայն օրգանիզմի խնդիրն է, դա ոչ միայն բնության համապատասխան արձագանքն է, այլ նաեւ այստեղ շատ կարեւոր դերակատարություն ունի, թե մարդը ինչպես է հոգեբանորեն տրամադրված իր իրավիճակին։ Այո, օրգանիզմը բավականաչափ հյուծված է, բայց Նարեկ Սամսոնյանը շատ վճռական է իր հացադուլի մեջ, իր բողոքը արդար է եւ անարդարության դեմ համապատասխան գործողության քայլ է, որը մարդուն ստիպում է ենթադրել, որ ինքը պարզապես չի համակերպվել ապօրինության հետ, չի նստել տեղը լուռ եւ անում է ինչ-որ մի բան։ Այս առումով Նարեկը շատ մտքով, հոգով շատ ուժեղ է, ամուր է։ Ես 3 նրան տեսել եմ այդ վիճակում, ինքը հաստատակամ է իր պայքարի մեջ, բայց ես նրան տեսել եմ շատ հյուծված։ Հունվարի 9-ի դատավարությունը բաց է եղել, դուք այնտեղ նրա ֆիզիկական վիճակին ականատես եղել եք։ Ես ասեմ, որ հիմա բավականաչափ փոխված է, բավականաչափ նիհարած է, օրգանիզմը բավականաչափ հյուծված է, եւ դրան գումարվել է նաեւ առողջական լուրջ խնդիրը, որ կա, որը հացադուլի հանգամանքների հետ գումարվելով ավելի լուրջ խնդիր է դառնում։ Որտեղից իրեն դադարեցնելու հացադուլը։ Մենք դրա մասին եւս շատ խոսել ենք, բազմաթիվ փակ հրապարակային եւ ոչ հրապարակային ուղերձներ եւ կոչեր կան Նարեկ Սամսոնյանի հացադուլը դադարեցնելու առնչությամբ։ Ինքը շատ գիտակցված քայլ է արել եւ որևէ մեկի հորդորին չի սպասում հացադուլը դադարեցնելու առնչությամբ։ Իհարկե շատ շնորհակալ ենք բոլոր մտահոգ մարդկանց, բոլոր մտահոգ կառույցներին, որոնք նման հորդորներով հանդես են գալիս, հասկանում ենք, որ դրա տակ մտահոգությունն ու անհանգստությունն է, բայց դա գիտակցված ընտրողաբար քայլ է եղել, ոչ թե ինչ-որ հախուռն գործողություն է եղել, դա եղել է գիտակցված ընտրություն։ Եվ այդ գիտակցված ընտրության պահանջը այն է անհապաղ ազատ արձակել իրեն։ Այս պահի դրությամբ դեռևս իրականացված չէ։ Եվ մենք շարունակում ենք կանգնել Նարեկ Սամսոնյանի իրեն անհապաղ ազատ արձակելու պահանջի կողքին, սատարում ենք իր քայլը որպես թիմ, որպես պաշտպաններ, որպես նրան աջակցողներ, պատրաստ ենք նրա ձայնը լսելի դարձնել ամենաբարձր մակարդակով, դրա համար իրականացնում ենք այս բոլոր գործողությունները, ասուլիսները, ակցիաները, որպեսզի նրա պահանջը օր առաջ կատարվի, բայց այս պահին մենք ունենք առավել հրատապ խնդիր։ Դա Նարեկ Սամսոնյանին օր առաջ բուժհաստատություն տեղափոխելն է, որովհետև այդ կարգավիճակում ամեն վայրկյանը նրա համար, նրա կյանքի համար սպառնալիք է ներկայացնում։ Նորից եմ ասում, եթե հիմա նորից իր առողջական վիճակը վատ թարանա, Աստված չանի, նրան բժշկական օգնությունը հասնելու է 3-4 ժամ անց։ Ում վրա է պատասխանատվությունը, եթե Աստված մի արասցեն, նորից տեղափոխվի հիվանդանոց եւ վիճակը լուծվի։ Բոլոր այն կառույցների, ովքեր որ ունեն իրավասություն այս թեմայով գործողություններ իրականացնելու, միջամտելու, արագացնելու գործընթացը եւ համապատասխան քայլեր չեն իրականացնում։ Դրա մասին Նարեկ Սամսոնյանը գրել է 3 իր հոդվածի մեջ, որ այս իրավիճակի համար, այս ապօրինությունների համար, չնայած շատ-շատերի սրտացավ վերաբերմունքին, հոգատար վերաբերմունքին, բայց այս ապօրինությունների տակ ստորագրողները պատասխանատվություն են ենթարկվելու իրենց անգործության եւ լռության համար։